Լինելով եզակի ծրագիր իր երկու խոշոր բաղադրիչներով, հանրային իրազեկման և հանրային վերահսկման առումով, ժողովրդավարական գործընթացները երկխոսության լսարանում ծրագիրն հաջողություն ունեցավ Շիրակի մարզում, անկախ լրատվամիջոցի ամրապնդման, ժողովրդավարական ազատ, անկախ ու թափանցիկ ընտրությունների անցկացման։ Այդ գործընթացներում ակտիվ քաղաքացիների, երիտասարդների, քաղաքացիական լրագրողների ներգրավման առումով։ Ծրագիրը բավականին տարողունակ էր իր երկու բաղադրիչներով՝ հանրային իրազեկում և հանրային վերահսկողություն։ Տարվա ընթացքում կարողացանք լուսաբանել ամբողջ ազգային ժողովի և թիմ ընտրությունների ընթացքը, ինչպես նաև վերահսկողություն իրականացրեցինք թե թիմ ընտրություններին և թե ազգային ժողովի ընտրություններին։ Վերապատրաստվեցին դիտորդներ, 80-ից ավել դիտորդներ ունեցանք և նաև իրազեկեցինք ընտրական նորարարեսգիրքը, եղան հարցումներ բնակչության շրջանում, եղան ռեպորտաժներ, հանրային քննարկումներ և թոքշոուներ։ Բոլոր քաղաքական ուժերին հնարավորություն տրվեցին իրենց տեսակետներն արտահայտելու, ինչպես նաև ներկայացնելու իրենց ծրագրերը, եղան անկախ փորձագետներ, ովքեր վերլուծեցին ամբողջ քաղաքական դաշտը, քաղաքական իրավիճակը։ Ես ցանոթ եմ Գյումրու առաջընթաց հասարակական կազմակերպության կորդինեությանը, ստեղծման պահից ի վեր շատ կարևորում եմ կազմակերպության և գործունեությունը, և սկզբունքայնությունը, և աշխատավոճը, որովհետև այն լինելով մեդիա դաշտի հասարակական կազմակերպություն, ուղված լինելով ազատ խոսքի արտահայտման, ժուրնալիստների մասնագիտական կարողությունների բարձրացման և նաև նրանց շահերի պաշտպանմանը, ինչը շատ կարևոր է, իր առաքելությունը ավելի լայն է դիտարկում, մասնավորապես հասարակական վերահսկողություն և հասարակական մասնակցություն ապահովելու այն գործընթացներում, որտեղ պետք է հասարակություն ավելի իրազեկված լինի, իսկ որոշում կայացնողները պետք է ունենան ավելի շատ ինֆորմացիա, տրամադրություններ հասարակության մեջ, որպեսզի այդ որոշումները ավելի ճիշտ կառուցվի։ Հաղորդումներին մասնակցեցին բոլոր քաղաքական ուժերի ներկայացուցիչները, նրանց հնարավորություն տրվեց արտահայտել իրենց տեսակետները ընտրական նոր օրենսգրքի փոփոխությունների քաղաքական իրավիճակների մասին։ Այս օրինակ ծրագրերը ուղղակի տարբեր միջոցներով նպաստում են այդ թափանցիկությանը և խթանում են հանրային մասնակցությունը տեղական ինքնակառավարմանը։ Ընտրությունների վերահսկողությունը կամ դիտորդական հսկողությունը նույնպես արժեքավոր է, այն իմաստով, որ ստուգվում է հանրության ԿՎ-ի հանձնումը կոնկրետ իշխանությանը։ Հրապարակային խոսքի ժամանակ բոլորը, այդ թվում նաև իշխանությունները ամենաթալանչին, այս երկխոսության լսարանների թելադրած շրջանակից չեն կարողանում դուրս գալ։ Դա նշանակում է, որ մեր գիտակցության, ենթագիտակցության մեջ մնում է այստեղ արտահայտված բացախոսության էլեմենտները։ Հաղորդումների ընթացքում ավելացավ հեռուստադիտողների թիվը։ Հաղորդումները, ռեպորտաժները, սոցիոլոգները, հարցախույզները հեռարձակվեցին կազմակերպության կայքում։ Կայքի ընդհանուր դիտումները հասան մոտ 40,000, սոցիոլոգների դիտումները թիմ և աժանդրությունների վերաբերյալ 15,000-ից ավել։ Հաղորդումների դիտումների թիվը գերազանցեց 14,000-ը։ Այս երկխոսությունների մեջ գալիս են այն հիմնական երևույթների վերաբերյալ կարծիքները, որոնք մեր կյանքում տեղ ունեն։ Իհարկե լրատվական դաշտը հաճախ է անդրադառնում, բայց լրատվական դաշտը այսպիսի կենդանի դիալոգ չի, իսկ դիալոգի ժամանակ արտահայտված ցանկացած միտքը անմիջապես ծնում է փաստարկը կամ հակափաստարկը կամ հարցը, ես կարծում եմ իրենք կարևոր երևույթ են առհասարակ։ Գյումրին այն քաղաքն է, որտեղ այսպիսի երկխոսության կազմակերպումը և այսպես կոչված մայրաքաղաքային գործիչների մուտքը շատ կարևոր է։ Հասարակական կազմակերպությունը թիմ և խորհրդանական ընտրություններին իրականացրեց դիտորդական առաքելություն։ Ամբողջ օրվա ընթացքում ուղիղ հեռարձակման պլուսաբանեց ընտրությունների ընթացքը։ Ընտրությունների օրն իրենց տեսակետներն ու ընտրախախտումների վերաբերյալ տեղեկությունները հայտնեցին քաղաքական ուժերի և քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները։ Խոսքը
անաչար դիտորդների մասին է, իսկապես անկախ դիտորդների վարքականոնը մինչև վերջ պաշտպանող սկզբունքային, այդ չափանիշով էլ մարդիկ ընդրվում են, և ինֆորմացիան, որ նրանք փոխանցում են, դա հավաստի ինֆորմացիա է, և պատկերացում է տալիս տվյալ ընդրական տեղամասում, ընդրական գործընթացի մասին, խախտումների մասին։ Ինձ թվում է, որ նման նախաձեռնությունները պիտի շարունակվեն և հնարավոր բոլոր եղանակներով բացվի հանրային ունեցվածքի օգտագործման պրոցեսը իշխանությունների կողմից։ Առաջիկայում հասարակական կազմակերպությունը դարձյալ քննարկելու է Հայաստանի Հանրապետությունում տիրող քաղաքական իրավիճակները և խնդիրները, ինչպես նաև Շիրակի մարզի տեղական ինքնակառավարման մարմինները և մարզից ընտրված ազգային ժողովի պատգամավորների գործունեությունը։